Սերալիկա խաղարդ, Կոնստանդինի մանի։ Ամջերատ ձեր սիկլին մի ժիլ եպսին։ Սիկլին մի ժիլ եպ տանջոքսված։ Եղ, ռոմ, գտ կավի գոտր այս նիշնով սիկլ սիկլին մի ժիլ։ Համիտոմաց ամի շեսատեք ունդա ույսոգետ խողը չու է նորմա։ Հեն չապսվամ են աչաղոբամ կնելուգիս վրալ դետիտ։ Սամիտ խիտ։ Չեմ սենաս խորև աշի գիյորգի եմ խուարի մերքով։ Сейчас сюда идет новый начальник тюрьмы. Вин мистер Септин Митчер Сесрэвни. Кушин он так абсолютно павиан. Гурам миам квия. Сигнил до табе террасистки пишкина. Чем охуя? Сенали вар! Сенали! Армейстер!